Վանևան գյուղում գիշերային լուսավորություն երբեք չի եղել։ VYMTS-ի եւ վայրի բնության եւ մշակութային արժեքների ապահովման հիմնադրամի համագործակցությամբ Վանևանի կենտրոնական եւ երկրորդային մի քանի փողոցներ լուսավորվել են։ Սա շատ կարեւոր ծրագիր է, քանի որ այն երկարաժամկետ արդյունք է ապահովում։ Այն թույլ է տալիս մեծ խնդիրներն աստիճանաբար լուծել, մեղմել մայրաքաղաքի եւ մարզերի միջև զարգացման տեմպերի տարբերությունը, տնտեսել համայնքի միջոցները եւ հատկապես սահմանամերձ գյուղերում մարդկանց անվտանգության հարցերը լուծել։ Բնակիչները պատմում են, որ սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը թշնամու հրետակոծության ժամանակ գյուղից մի կերպ են դուրս եկել, մութ էր։ Ելում ենք, տեսնում ենք, որ լույսերը վառում է, այնքան ենք ուրախանում, ասում ենք, մեր փրկություն էսի, մի որ լույս կա, գիտենք արդեն կյանքը ստեղծում, մի բան ասել է մեր ժողովրդի վրա, մեր երեխի վրա, մեր գյուղի վրա։ Վարդենից խոշորացված համայնքի եւ Վանևանի վարչական ղեկավարները միաբերան պնդում են. Ծրագիրը վանևանցիների համար շատ կարեւոր էր։ Մինչև հիմա բնակիչները գյուղում շրջել են հեռախոսի լույսերով։ Այս ժամանակահատվածում գյուղը լուսավորություն չունենա, դա այն չի, բայց հիմա մենք փառք Աստծո ունենք լուսավորություն։ Վախի մտնոլորտը արդեն քիչ է լինելու, էլի որ լուսավորված ալնում գյուղը, մութ չի լինում։ Բնակիչների տեղաշարժը արդեն մի քիչ այնպես վախի մեջ չլինելու էլ հիմնականում։ Գյուղի լուսավորման աշխատանքներն արդեն ավարտվել են։ Լույսերն էլ առաջին անգամ վառվել են ամանորի գիշերը։ Սահմանամերձ գյուղում լուսավորվել է 1600 մետր ճանապարհ։ Շատ կարևոր է լուսավորությունը անվտանգային իմաստով, ինչպես նաև խնայողության, որտեղ այդ խնայողությունները արդեն բավականին լուրջ հնարավորություններ են հենց համայնքի բյուջեի համար, որոնք գնալով նորարար տեխնոլոգիաների ներդրումներով ավելի են շատանալու տարեց տարի, եւ դրան է ուղված մեր VYMTS-ի հետ համատեղ գաղափարները, ներմուծելով նորարարությունները տեխնոլոգիական, կրճատել համայնքի հոգսերը եւ բյուջեն, որպեսզի համայնքը կարողանա ինքնաբավ լինել։ Էկոգյուղերի ցանց նախագծով շրջաններում տեղադրվում են արտաքին լուսավորության էներգախնայող ժամանակակից համակարգեր։ Սիլվի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։